Գտեսնեմ այս հատվածին մեջ սերդելով նայելով այս հատվածը գտեսնեմ ինչ գեղեցիկ ձևով գա ադ հարստությունը մեջը ինչպես ամեն խոսքին մեջը դերոճը երբ գուկանք եւ մանրամասությունով երբ գուկանք գմտնանք խոսքին մեջ եւ գուզենք հասկանալ ինչ կբադահի գոր ինչու համար այս թեպքը կբադահի գոր ուրեմն առաջին համարը երբ կարտացի Savali pamma gibi bada higor. Ays hiyanali badmutyan meçe, ays hiyanali skançeli badmutyan iskis punkin meçe, savali pamma gibi bada higor. Mezi gise gor vor, ozya takavora, ad darin vor ozya takavora merav, der haydne vetsav iren parkin meçe. Der ga haydne vigor, ayd darin, ad zamanagin vor takavora gmerni gor. Yev zarmatsa asikan vor, tsav betke allar ad bad ad adena, yergirin մեջ վիշտ պետք է լա Օզյա թակավորը 52 տարի թակավորություն արավ Իսրայելի ժողովրդին մեջ Սուրբիրքը իրեն մասին գսպի որ լավ թակավոր մներ լավ թակավորներու շարքին մեջն է որ դրված է եւ նույն ադեն հոստեր սկացում ունենք որ երկինքը կոց էր եւ Աստված չէր հայտնվեր որ Իսրայելին մեջը եւ մտածեցի Պետք է դեսնենք արդյոք իրական Աստված չի հայտնվել գոր Իսրայելի երկրին մեջը ուրեմն եւս կսա գարտալ Եսայա քրկին սկիզբը եւ Եսայա քրկին սկիզբը երբ կգարտանք գանտրատարնանք որ որ չափ երկիրը կար ու կանտ վիճակի մեջ կգտնվի գոր եւ որ չափ իսկավես կահոպարը կահոպարը նշանակի ամեն խավար վիճակի մեջ մութ վիճակի մեջ երկիրը կգտնվի գոր եւ այնքան կահո այնքան կահոս հյուրան հյուրանեն գուկա վիճակի մեջ կգտնվի գոր որ անտեղ կարծես թե ոչ իշխանություն կար ոչ եկեղեցի գողմե ոչ ալ թակավորի գողմե կարծես թե ժողովուրդը ինք իրեն մատնված է եւ ամեն ծևերով երկիրը փլատակ վիճակի մեջ կգտնվի գոր եւ ապշեցա երբ ամեն ասի կարտացի եւ հետո գրնակ կարտալ անշուշտ ամենը բոլոր Եսայա քրկին մեջ եւ գկարտանք առաջին գլուխին մեջ ասանք մի քանի գոչումներ աստված գոչ կուտագոր ժողովուրդին եւ առաջին գլուխին մեջ 17-րդ համարին մեջ Աստված գսե գոր սորվեցեք փարիկ անել փնդրեցեք արդարությունը յետ շիտակ ջամփուն մեջ բերեք անոր գործված է որբին հոգտարեք որ պավոյրին ճաշտեցեք ճաշտանեցեք եւ գշարնագե եւ գսե եկեք միասին աստծո արջև երթանք եթե եւ մեր մեղքերը եթե սևեն այն կրնա անոնք ջերմը կծնել ծույնի նման իսպիտակ կրնա դարձնել եթե անոնք գարբիր են անի կրնա ջերմակ փամբագի նման դարձնեն իսկապես գտեսնենք որ Եսայա մարգարեությամբ իսկիսպը մարգարեն երբ դեր իրեն կգանչե որ երկիրը քաոս փլատակ վիճակի մեջ կգտնվի գոր բայց նույն ադեն եթե ցեզի հարցնեի առաջ կամ եթե Սուրբիրքեն խաղմը անենք հիմա, եթե մինասիխ բայրը հոսըլար, եթե ցեզիս է ուրեմն Եսայա մարգարեության ադենը Օզյան թակավորը բարի թակավոր մներ, չեն է չար թակավոր մներ, միցենք ամենն ես որ բարի թակավոր մներ, բարի թակավորներուն ցանգին մեջը թրված էր, բայց գիտեք աստվածապանական Թբրոսներուն մեջ գշարնագես գիտեք ինչպես ասանք գուզես խառնել ամեն բանին դագը ամեն բանը վերհանել ուրեմն վերջին օրերուն մեջ կացիկիցմը Օզյա թակավորին ցանկը բրբրդեցի եւ իրեն ցանկը բրբրդելով անդրադարձա որ այս թակավորը շատ լավ սկսավ բայց լավ չի վերջացավ եւ այդ ժամանակին մեջը որ լավ չի վերջացավ այդ դարիներուն մեջը իրեն երգիրը վնասի մեջ կգտնվեր գոր այն դարիներուն մեջը երկինքը կոց էր իսրայելի վրա այն դարիներուն մեջ հայտնություն չի գար պետք եղավ որ մեռնի եւ այդ դարվան մեջ որ չարը կմեռնի գոր եւ գուզեմ գսել չարը կար վերջին ադերուններ չար բարակայի մեջ կգտնվի գոր այն ադեն գանտրատարնանք որ նոր հայտնություն նոր ընկլա գոր միցեք բայց Օզյա թակավորը լավ թակավոր մնա ինչու համար գսենք որ չարը Օզյա թակավորը շատ լավ թակավոր մներ,
Մեզամասության տարիները իրեն կյանքին մեջ փնտրեց արտարությունը, փնտրեց Աստծո փառքը, փնտրեց որ աշտամունքը Աստծո իրեն երկիրին եւ իրեն քաղաքին մեջ բարձրլա։ Բայց ադեն մի եղավ որ այնքան հարկանք ստացավ, այնքան մեծ փանակ ուներ, այնքան մեծ ընդունված էր բոլոր ուրիշ երկիրներու կողմեն, իրեն փանակին մեջ 300,000 զինվոր ուներ, ինք ինժեներներ ուներ իրեն փանակին մեջ, որ կարող էին մոդեռն զենքեր հնարեր իրեն ժամանակին մեջ, կարող էր հնարեր զենքեր, որ ֆլեշ եւ կար գնեդեին օտոմատիկ ձևով, գնանք Երևագայել Սուրբիրքին մեջ մեզի ասի կբադմե, այնքան խելացի իմաստուն զարկացած կաչ թակավոր մներ Օզյա թակավորը, բայց իրեն կյանքին մեջ եղավ որ վերջավորությամբ իրեն կյանքին մեջ իրեն գարկեն դուրս ուզեց ելնել եւ ուզեց ընել կորզմը որ կահանաներուն կորզներ եւ ուզեց ինք Աստծո դաժարին մեջ ուզեց ինք զոհանել եւ իրեն չինար ադի ընել եւ ադի հրավ եւ թեպետ թե մարկարեները իրենսին որ սխալ գնես կոր մեղ գնես կոր բայց ինք այն ադեն փարգության մեջ կմտնար քանի որ բոլոր իշխանությունը գուզեր առնել եւ ունենալ նույնիսկ այդ իշխանությունը որ իրեն դրված չէր եւ ինք ադի ունենալով փարգության մեջ գտնվելով մեգեն մեգ փորոդությունը վրան եկավ հիվանդ դարձավ անեծքի մեջ մտավ եւ այն ադեն իրեն տակավորությունը իշխանություն են ելավ եւ ան բանդարգյալ ժողովուրդը զրկված ցևով իրեն կյանքը վերջացուց լավ տակավորը լավ Օզյաս տակավորը լավ ցևով չի վերջացավ Սուրբիրքը գսե ավելի լավ է բանիմը վերջավորությունը քան թե սկիզբը եւ գտեսնենք որ այս տակավորը լավը սկսեր էր շատ լավ սկսեր էր բայց լավ չի վերջացավ բայց ինչ որ հոս գտեսնենք Եվ ինձ համար դար օրինակ եկավ ճիշտ այդ դարվան մեջ որ թակավորը գմերնի գոր երկինքը կբացվի գոր եւ հայտնություն կստանա գոր ժողովուրդը Եսայան մարգարեն հայտնություն կստանա գոր եւ կշնորհակե գոր երթալը Կանտրատարնամ շատադեն որ այո որ շատադեն չարը պետք է մեռնի որ երկինքը կբացվի Դժվար է որ երկինքը բացլա եթե չարը մեր կյանքին մեջ գշարնակվի դե իշխանություն ունենալ շատադեն չարը պետք է անցած լա չարը պետք է վերջանա չարը մեր յետևը պետք է տնենք որ հատնություն կրնանք ստանալ եւ որ չափ ադենդեր կանտրատարնանք որ շատադեն մենք չարեն չենք ուզեր բաժնվել չարին հետ խառնված ենք չարին հետ մղված ենք եւ նույնադեն հայտություն կուզենք ունենալ նույնադեն կուզենք տեսնել Աստծո փառքը նույնադեն կուզենք տեսնել Աստծո օրհնությունները նույնադեն կուզենք որ Աստված մեր աղոթներուն պատասխանի նույնադեն կուզենք որ Աստված մեր եկեղեցին օրհնե նույնադեն կուզենք որ Մոնտրեալի մեջ օրհնությունը լա նույնադեն կուզենք որ Աստծո հրաշքները իրականանան մեր յանքերուն մեջ բայց նույնադեն կսկանք որ մեր յանքերը չարին հետ խառնված են եւ չարեն չենք ուզեր բաժնվել չարեն չենք ուզեր հերանալ աստեղ շատ հստակ էր ճիշտ այդ դարվան մեջ ատտակավորը որ քանի որ մեղքի մեջ գտնվեցավ ժողովուրդը երկիրը քաոսի մեջ մտավ երբին կմարնի գոր երկին կգբասվի գոր եւ օրտնություն կդառնա գոր երկիրին մեջը հովիվներուն հետ գիտեք երբ հովիվները իրար հետ գոհոսին ինչի մասին գոհոսին եկեղեցիներու մասին գոհոսին իրենց էքսպերիանսներու մասին գոհոսին իրենց փորձարություններուն մասին գոհոսին եւ բոլոր այդ ադաններուն մեջ որ գոհոսինք գանտրա գբաժնեցինք իրարու հետ մեր վկայությունները ինչ որ արերենք եւ որչա փարկ ուզեմ դալ իմ քերի համար բադվելի հաբիբ ալաջաջին ուրեմն օքեյ ուրեմն բադվելի հաբիբ ալաջաջին համար որ Դեպեթե հիմա դժբախտաբար իրեն առողջության պատճառով չի զարայեր առաջվաբես, բայց որչապ ոչ թե միան քերիս է, իբրև մոր եղբայրս, ինչպես մոր եղբայր մգրնա իրեն չոչը զավագին հոգ տանել, բզուկությանս ադենը ինձ անանք հոգ տարած է, ըրած է և իսկապես խնամքով, իբրև անկլ,
Գեծերը միշտ կրնագս ինձ վականցի դանելով, շտորա դանելով, բերությունները գիտեն ինչի մասին գխոսիմ եւ այլն եւ եւ այլն։ Եվ նույն արդեն ինչպես հովիվ ինչպես եղած է իմ կոչս, կաչալերող անցը որ գողքս գեծարը, գեծերը անտատար։ Եւ երբ ինք հոներ մի քանի հովիվներու հետ գխոսեինք, կանտրատարնայինք, եւ կանտրատարնայինք որ ինչպես գվգային որ դարիներ առաջ երբ Լիբանանի մեջ արտնություն եղած էր, նույն ադեն չար արտնցած էր, նույն ադեն չարը դարբեր ծևերով գաշխադեր եկեղեցիներն ներս, եկեղեցին սուրճ, եւ իսկապես նախատասություն մենք եւ բադվելի Ջոմատոսյանը նույն ադեն ասին, ասին կարծես թե անցեր կան որ ծնած են չարության համար, ծներ են չարության համար, իսկապես երբ ադի միտքից մեջ եկավ, ադի խորտ եկավ ինձ համար, արդյոք գրնալալ որ անան կլապ, այս ամենչապես Աստծո խոսքին պատասխանը ուկա Ռոմայացի կիրքին մեջ, երբ ոնդե խոսված է դարբեր տեսակ բնակներու համար, նախ եւ բնակներ կան որ անոնք Աստված կհամբերե ադ բնակներուն համար, քանի որ դերը կբահե ադ բնակները այդ օրվան համար, որ ծժող կլեցնե այդ բնակներով, ուրեմն գանտրատարնանք որ ասի իրականություն մնե, ես տուն ինչ որ ունենք նե, չարը չեն կրնար հանել մեր կյանքեն, մեր աշխարհեն չեն կրնար հանել, ասի իրականություն մնե որ կգտնվի գոր, բայց մեկ բան կա որ գրնասնել, գրնաս տուն հրաժարիլ այդ գե, գրնաս տուն հերանալ այդ գե, տուն գրնաս դարբեր ծևերով, գրնաս բադ մտնել քու մեջը եւ չարին մեջը, գրնաս դարբեր ծևով որոշում առնել, անջատվիլ, քագվիլ ամեն իշխանական, ամեն ծևերով գավեն չարը, գրնամեղ կլալ որուն հետ գրնան կապված լալ, չարը գրնալալ դարբեր հարաբերություններ որ տուն գրնաս ունենալ, որ անոնք դերոջ մեն չեն, չարը գրնալալ ընկերմը, որ երբ անոր հետը ժամանակ կանցնես, անոր հետը բաշնվել են, ավելի պապակունիս պամպասանքի մեջ երտալ, կանտե խոս կգարտալ և աղոտքի մեջ կենալ, և կանտրատարնանք, որ անհատներ կան, որ անոնց հետ ժամանակ կանցնես, հետո կմեծնաս, գաջիս հետո հավատքի մեջ, հետո պապակունիս ավելի սուրբիր կարդալ, պապակունիս ավելի աղոթել, պապակունիս ավելի դերոջը մոտենալ, բայց երբ ուրիշ անցեր գնաս անոնց հետը լալ, երբ կբաշնվիս անոնց մեջ, կսկաս որ սրդիդ համը, սրդիդ մեջ լեղի համը կա, որ ավելի փարգություն կա, ավելի չարություն լեցված, եղբայր քուրիկ, խոսքը մեզի շատ հստակ ձևով գսեն, ասե ինձի, ով ենք ու բարեկամներդ, քեզի պիտի չեմ տուն, ով ես, ինչու համար, կան ուշ կամ շուտ, պիտի մնմանենք այդ անցերուն հետը, որուն մեջը շուպումի մեջը կգտնվիս, անոր համար, որ չափ կարևոր է, որ անդրադառնանք, ինչ ձևով մենք, գիտենք հստակ ձևով բոլոր նոր գտագարանը, հստակ ձևով Հիսուսին գոչը ադի մեզի համար եղած է, այն որ եթե բդուղ պիտի բերես, պետք է գտնվիս, չրե հեղ բարդեզի մգնման մեջը պետք է լաս, մեզի գսե Սամոս մեկը ամպարիչներուն ճամփաներուն մեջ մի գնար, մեզի գսե Հովանու 15-րդ գլուխին մեջը, այն որ դերը գտնվի գտմանի այդ այքիմը, և եթե բդուղ պիտի բերես, պետք է այքին վրան դգված լաս, որ բդուղ բերես, Հովանու 10-րդ գլուխին մեջը հստակ ձևով մեզի ասված է, որ դերն է փարի հովիվը, և եթե փարի հովիվին յետևեն չլանք, այն ադեն քայլերուն զոհ պիտի երթանք, քան որ քայլերը սուրճն են, որ բորցեն ուտել, գլել և կողնալ գողովդերով, որ գուզեն, բայց գիտեք, ես կգնամ ժամեր ցեզի համոզել այսօր մասին, վստահ եմ, որ պիտի գնամ ցեզի համոզել, վստահ եմ, որ կարելի մտի գնեք և գսեք, ով պատվելին պատկամ կբերեք, որ շիտակ է, բայց ասի մեզի համար չէ, և այլն ինչու համար, քան որ փոխվելու համար, աջելու համար, գիտությունը չէ միան, որ կպավե, թե պետք է գիտություն ունենալ, բայց աջելու համար հայտնություն է, որ տուն պետք ունես, և նայեցեք այս խոսքին մեջ ինչ կպատահի գոր, այդ տարին, որ Օսյան թագավորը կմեռնի գոր, ամենչապես, հազիվ նույն համարին մեջ, առաջին համարին մեջը, գսե գոր մարգարե Եսայան, գսե ես տեսա դերը իրեն կահին վրան, և իրեն հագուստները մինչև դաժարը գլեցնե, գրնակ երևակայել այս պատկերը, եթե պիտի քզեինք, գտեսնեք որ դերը երկինքին մեջ, իրեն կահին վրան,
Եվ ինքի դե որ դաճարը իրեն քիցած դաճարն է, այդ դաճարը որ Սոմին իմաստուն շինազեր։ Երգինքեն ոչ վարը Աստծո հակոստին զայրերա գլեցներ որ դաճարը։ Էսել եթե դեսիլ կհայտնությունը որ Եսայա մարգարեն ունի ոչ թե միան երգինքը գլեցնե գոր, բայց երգիրը նաև գլեցնե գոր։ Հայտնություն ունի գտեսնե գոր ով է փարաստակավորը եւ գտեսնե գոր իրեն պարկին մեջը եւ գտեսնե գոր այդ պարկը գտեսնե գոր այդ մեզությունը եւ նաեւ այդ մեզության մեջ դետալ մանդրամասություններ կա որ գտեսնե գոր նայեցեք ինչ գտեսնե գոր երկրորդ համարին մեջ հոնդեղ գտեսնե գոր ռեշտակներ անձը որ վեց թևեր ունեին եւ անոնք գտրչեին Աստո պարքին երեսին արջևը եւ անոնք տարբեր ծևեր ունեին ոտքերուն վրան ցերքերուն վրան գլուխներուն վրան եւ վեց թևեր ունեին որ գնային թրջել անոնցով եւ անոնք միան մեկ բան գորային սուրբ է սուրբ է սուրբ է հզոր թակավորը սուրբ է նույն համարները նույն խոսքերը որ քիչ առաջ Ջիրայր եղբայրը գարտած հայտնության գիրքին մեջ են սուրբ է սուրբ է սուրբ է լետերնել դեզամե փարած տակավորը փանակներուն տակավորը սուրբ է սուրբ է սուրբ է բոլոր երկիրը լեցված է իրեն պարքով այս ադենները գիրք մը գգարտամ Սուրբ Իրգիս գողը միշտ գիրք մը գա որ գգարտամ Ջոն Ստոտ աստվածապանական մը գսե քրիստոնյաներուն կյանքը միշտ կնմանի որ ինչ է հայտնությունը որ ունին Հիսուս Քրիստոսի համար եւ վերջին շաբաթներուն մեջ գիրքեն մեջ չապտեր մը գգարտայի որ գսե տարբեր տեսակ Հիսուսներ կան Հիսուսը մանուկը գիտեք որ գծնի Հիսուսը որ ֆիլմներուն մեջ գտներ գացնեն Հիսուսը որ անցերը մի անդարի է դարի եկեղեցի արցաններուն մեջ կտեսնեն Հիսուսը որ պատմության խաչյալ բարի մարդներ որ մահացավ Հիսուսը որ աշխարհին լույսն է ինչ պատկեր ունես Հիսուսին մասին կոակե որ կյանքդ պիտի նմանի այդ պատկերին որ ունես Հիսուսին մասին ով է Հիսուս քեզի համար ով է Աստված քեզի համար ինչ հայտնություն ունես Աստծո մեզության մասին Եվ այստեղ Եսայա մարգարեն գշարնագե գտեսնե գոր ադ պարկը ադ մեզությունը եւ հետո գուկա գոր մինչև հիմքը մինչև ալիվի լիվարը ինչ կպատահի գոր ինչ կպատահի գոր ադ իրականության մեջ դունին մեջ ինչ կլա գոր գսե գոր որ նույնիսկ հիմքերը ամեն հիմքերը ամեն գծնծվին գոր ամեն դիեզեր կգծնծվի գոր ամեն փնոտյունը ծնծումի մեջ է եւ ամեն Փարք Աստծո գլեցնե գոր իրեն դաժարը եւ մուխով լեսված է ամենտեղ այդ բահին մեջը այդ հայտնության արջևը որ Եսայա մարգարեն ունի Երգիրը կաուի մեջ Թակավորը գմերնի գոր եւ Եսայա մարգարեն հայտնություն ունի ով է Իսրայելի Թակավորը եւ այդ հայտնության մեջը գտեսնե գոր բադգերմը գտեսնե գոր իրականությունը որ մեկը չէ դեսած իր մի առաջ Մովսես դեսավ Աստծո դեմքը յետևեն Յասո երեսը դեսավ աստեղ նայեցեք ինչ գսեք որ Եսայա մարգարեն 5-րդ համարին մեջ Վայ ինձի գսե որ Մալոգամուա վայ ինձի ես կորսված եմ Քանի որ մարդ մնեմ որում շրտունքները մեղքի մեջ են եւ կփնագիմ մեղավոր ժողովրդի մեջ եւ իմ աչքերս դեսան թակավորը մեկը չէ ասած Սուրբ Իրգին մեջ իր մի առաջ որ իրեն աչքերը թակավորը դեսած են ինչ որ գտեսնե գոր ինչ որ գտեսնե գոր այնքան մեծ է իրեն համար այնքան իրեն հոգին ամբողջ էությունը գգշտանա գոր որ գրնա գոր ասել գտեսնեմ գոր փարած թակավորը աստծո ներկայության մեջ կգտնվի գոր Եվ աստծո ներկայության մեջ գտնվելով հոնդեղ գոչումը պիտի ստանա, բայց ինքներ չէ գիտար գոր, որ գոչումը պիտի ստանա ծառայության համար, բայց ադ բոլոր պարքին ներկայության մեջը մեկ բան մը գա որ կանտրատարնա գոր, չսեր գոր, օ, վերջապես, աստված դեսավ,
Vorçap yes, yesaya markaren lav megmenem. Yev, şunar kırav, vor inzi haydnavi, yev yes desnem iren. Yev, tas mı yegavası inzi yerp, inzi ansınagan sevov. Şadaden gümüdazenk vor, betki asank sırpakrenk mergyankı, mergyankin meç betki asank perfect attitude meç kank. Asan gadaryal iraganutyunima meç mıdank? Yev yete ad panin meç ne? Yev yete sank deremezi asan bızdik nişanlar paner ortuntyunlar gudangor. Şadaden watch Montreal meç anşuş, bayc urish der gıkıdnank adank iraganutyunlar sank habardutyan meç kımıdank. Gidek watch de habardutyun zanır parmane gareli. Bayc gidek adank kiçma sank nerkin kohatsum gereva love megmanem vor deri inzi gort negor nam gereva love megmanem vor deri guse gor inzi kor zazel nam gereva love megmanem vor deri ima otne rus kubada sane gor nerkin kohatsum imeç gırnank mıdnat bayc voç Montreal imeç anşuş California, Fransa anak baner gırnan arlat bayc hoste kiden vor anak çi gırnan arlat bayc naycek hoste yesaya markaren İnen attitude inç kılla gorayız barakayın meçe. İnk azzo parkin arçeve, İnk iravadese, İnk iren vicage gıdesne gor. Yemmişt ananke. İragan hantibum mu astızo et, mezitül gıdavor menk, mer vicage desnenk. İragan hantibum astızo et, mege vor astızo et, meç pam mı abraze, mege astızo et, mez ortnutyun mu abraze, nişanı bidi Allah edo, vur ayet ansı aveli iravades tartsaze, iren ansnagan vicagin vran. İravades tartsere, iren bızdigutyan vran, iren mehkin vran, iren dıgarutyan vran. Yevosteh, Yesaya markaren ays, paravor iraganutyunu abrelen verçe, mian mekpan gırnagor vgayel yev gırnagor ısel, vay inzi, malagamma, yes korsuvazem, kan vor mart mınem, vorun şırtunlara bığzıvazen. Yev gabrim, jovurtim meç, vorun şırtunlara bığzıvazen. Yesaya markaren, gınayer yerginkı, yev gıdesner, reştagnere, gıdesner, adam men parkin meçe, Yerkeçoğutyun, parapanutyun, surpes, surpes, surpes. Yevin kiren peranı çipanar gor. Voç tekani vor çer uzer gor banal. Voç tek mındazer gor vor beçede roçu parkta. Bayz gantratarnar gor vor mehki meçe. Gantratarnar gor vor iren şurtunk nere mehavoren. Gantratarnar gor vor ink dıgarutyan meçne. Yev ait bayin meçe. Այդ դգարության մեջն է, որ գանտրատարնագոր լման ծևով իրեն վիճակի ինչ է և աստո վիճակի ինչ, իրականություն ինչ է։ Եվ այդ բահեն վերջը պամմը գապրիգոր, հրաշալի բարմը, որ լման նոր գդագարանին մեջ ասի մեզի գդան է։ Այդ ռեշտակներեն մեկը մոտեցավ, և մի ան, գիտեք, եթե եպրայրենին մեջ գարտանք, պիտի հասկնանք, որ գիտեք, մադովը երբ բնակ մեջ աղ ըլլա, գիտես ասանք երկու մադով աղ առնես, որ բնակիդ մեջ պիտի ցանես, ինչպես կըլլա, ճիշտ ադանք երկու մադով գպրնեգոր, ինչ բամը գպրնեգոր, գարնեգոր անդեղեն մի ան գրագ գար անդեղ, անդեղ ազուխ գար, գրագ գար, մուխ գար, անգե մի ան բզդիկ մասմը գարներգոր, և գպերեգոր, և ադոր միջոցով մարկարեին պերանին գտպնակոր։ Եվ մարկարեին պերանը թպնալով իրեն գսեգոր կումեղկըդ ելած է, կումեղկըդ սրպված է։ Դաժարեն միան ոչ թե շատ, ոչ թե ասանք մեծ կանագով, բայց միան մադերուն ձայրերով, ինպենս էտ, միան ասանք կիչմը, ինչպես աղ գարնես, ճիշտ ածևով արավ, գրագ, այն հազիվ մի քանի գատիլ գար, եկավ և մարկարեին պերանին թպավ։ Եվ մեկ են մեկ իրեն երեսը, իրեն շուրտունքը, իրեն ամեն բանը փոխվեցավ, եսավ, ահա իմաթուն սրպված ես մեղքետ։ Եթեք շատադեն հոս կանտրատարնանք, դժվարություն կա շատադեն հոս, որդնությունը գուզենք,
Ուզենք որ աղոթենք եւ ուզենք որ դերը օրտնեմ ես, ուզենք որ դերը աջեցնեմ եսի, ուզենք որ դերը մեծնեմ եսի, բայց իրականության մեջ դերոջը հետ մեծնալ կնշանակի բզդիգնալ, ասկի առաջ բատկան ֆերեր եմ ասորան, շատ չեմ ուժեր ստել, ով որ գուզե մեծնալ, անի կանչված է բզդիգնալ, ով որ գուզե դերոջը ավելի մոդելալ, անի կանչված է հրաժարիլ իրեն կյանքեն, ով որ գուզե դերոջը կորզավոր լալ, դեր ինչ կսե, արժանի չէ ան որ իրեն ցերկը մաջին վրան գտնե եւ թեր յեդեվը գնայի, ով որ դերոջը գուզե զարայել, ով որ դերոջը փարքին մեջ գուզե մեծ լալ դեղ ունենալ, անի կանչված է ամենաբզդիկը լալ, եւ ով որ հավատարիմ մդլա ամենաբզդիկ բաներուն մեջ դեր անոր մեծ բաներ պիտի հանցնե, այս է որ խոսքը մեզի գսե, եւ ոստեղ գանտրատարնանք Աստծո զորությունը եւ Աստծո կահծրությունը եւ Աստծո շնորհքը իրեն զավակին հանդեպ միան մանար, միան քիչմը, ասանք իրեն մադերով գառնեք որ այդ զոհը ինչ որ թրված է, գիտեք, այդ գրագը որ սեղանին նրան թրված է գայրի գեմեզի գիշեցնե, այդ զոհերը որ մեղկերուն համար գտրվեր դաժարին մեջ սեղանին նրան, այդ գրագը որ գայրեր այդ ամենը եւ այդ ազուխը որ մնացեր էր, այդ ազուխեն մի անգարնեք որ կիչմը եւ մարգարեին պերանին գտմնագոր, եւ Եսայան գազատվիգոր, եւ Եսայան մարգարեն կարողություն մը գունենագոր, նայեցեք փոփոխությունը, շանժման ինստանտանե, վարգյանական փոփոխությունը, որ գոբադահի գոր, մեկ համարվա մեջ, հոնդեղ ասիկը լագոր, եւ տպնալեն վերջը, նորեն ցայն մը գլսե գոր, գսե գոր, ցայն մը գլսվի գոր, եւ դերը գսե գոր, ով պիտի ղրգեմ, եւ ով պիտի քալե իմ արջևես, ճիշտ մեկ նախատասություն առաջ, արժանի չերը սկար գոր, ոյ եւ մեկ ծևով, Պերանը բանալու նույնիսկ ասելու դեր սուրպես, սուրպես, հացիվ մեկ համար վերջ, գրնագոր դերոջը գոչին արջև, գրնագոր ասել դեր զիս ղրգե, զիս ղրգե, զիս ղրգե, ինչու համար, քանի որ փոփոխություն մը կպատայգոր այդ երկուքին մեջ, ինչի այդ փոփոխությունը, Աստծո փառքը ապրելով, Աստծո մեծությունը ապրելով, գանտրատարնագոր որ Աստծո սուրբությունը իրեն գտմնագոր, եւ դերն է որ իրեն կսրբացնե գոր, ինչ որ անարժանի կսպասե գոր, կմնացեր գոր, ինք իրեն գտարնագոր ձարամը Աստծո, որ Աստծո փառքին համար պիտի գրնար զարայել, ոչ թե իրեն ուժերով, ոչ թե իրեն կարելիություններով, բայ Աստծո փառքով եւ Աստծո զորությունով, եղբայր քուրիկ, համոզված եմ, որ կարոզելը անհրաժեշտ է, եւ որչապ ապրիմ, որչապ որ դերը ինձ շնորհք դա, պիտի շարնագեմ կարոզել Աստծո խոսքը, քանի որ գահավադամ Աստծո խոսքին զորությամբ, գահավադամ ինչ որ խոսքը մեզի գսե, այն է որ Աստծո խոսքին կարոզությունով է, որ մարդիկ փրկությունի պիտի կան, մարդիկ փոփոխության պիտի կան, համոզված եմ, որ Աստծո խոսքը գենտանի է, համոզված եմ, երբ Աստծո խոսքը լուրջի կառնենք, համոզված եմ, որ եւ Աստծո խոսքը մեր յամքերուն մեջ իրականության մեջ գտնենք եւ կսկսենք ապրիլ Աստծո խոսքին իրականությունը, մեսի մեջի ներկայությունը, մեջի զորությունը, կարողություն ունի Աստծո խոսքը, ինչ որ գսե իրականցեով մենք կգրնանք ապրիլ, երբ մեզի գսե, եթե մեր մեղքերը սև են ազուխի նման, անոն կարող է դերը դարձնել եւ ծույնի նման ջերմակ դարձնել, հայտին մեջ աս համարը հայտիցիները չեն կրնար հասկնալ, բայց դու կրնար հասկնալ, քանի որ ծույն գուկա եւ գիրեք ծույնի ինչպես ջերմակ կրնալ լալ, ուրեմն անոր համար քուրիկ եղբայրներ, ինչն է որ մեզի պիտի փոխե, ինչն է որ մեզի թույլ պիտի դա, որ պիտի աջինք մեր հոգեոր կյանքին մեջ, այդ հայտնությունն է, որ թուն պիտի ունենաս personal ծևով, անձնական ծևով, ով է դերը, ով է դեր Հիսուս քեզի համար, ինչ է չափը դեր Հիսուսին քո կյանքի մեջը, որ չափ մեզը, ինչ կներկայացնե դեր Հիսուս քեզի համար, երբ ամերիկայի հոնդեղ նանիքիս այցելեցի, կազիններս ինձի մոտեցան, ասին Ջորջ, շատ ավոր փամ մգա, քեզի կուզենք ցցնել, եւ ինք այնքան իրենք այնքան հանտավարվար է ձեին, որը սկսան ցնել,
ես պամըչսի, գիտեք, քանի որ իրենք հանտավար էին, չէին ճուզեցի իրենց հանտավորությունը գեցնել։ Եվ ինձից ուսուցին այդ վիդեոն, որ YouTube-ին վրան դրված է, որ ոս եկեղեցին մեր դեսերենք, This is my Lord. This is my Lord. Ասե իմ դերս, This is my King. Ով է մեր թագավորը, իշխաններուն իշխանն է, հիվանդներուն բժիշկն է, մինագեղող անձերուն օգնականն է, ով է իմ թագավորս, պարած թագավորն է, ով է իմ բրգիչս դեր Հիսուս, բոլոր գիշեք հինգ վարգյան գտեվե, հոստեղ եկեղեցին մեջ թրազենք, ով է մեր դեր Հիսուսը, ինչպես մեր օգնականն է, ինչպես մեր նեղության մեջը մեր օգնականն է, մեր արցունքներուն մեջը մեր մխիտարիչն է, ինչպես մեր ամեն բարակամներուն մեջ մեր զորությունն է, ինչպես մեր դգարություններուն մեջ մեր գողքը գեցած է, մեր հիվանդության մեջը մեր բժիշկն է, ասե մեր թագավորը, ասե մեր դերը, ով է պարած թագավորը, ով է քեզի համար պարած թագավորը, եղբայր քուրիկ, ես խնդրեմ, իսկապես, որ այս շաբթվա մեջ, որ մեր առջևն է, անձնական աղոթքինույթ առնես, անձնական աղոթքինույթ առնես, դեր գուզեմ նոր հայտնություն ունենալ, ով ես տուն, անցյալ շաբաթ անձի հետ գխոսեի, և խոսակցության մեջ դեղ մեկեցանք, և գիտեք անձը ասանք շոկի մեջ գեցավ, իմ հետ ես երբ անձին ես գիտես, որ չապ գուզեմ, որ ալավելի աջիս, անձը նեղվեցավ ինձ մեկ իչմը, կարող արդյոք, բադվելի գմնդածես, որ թեր պետք է աջիմը, և անդրադարձա, որ գհասկնամ ինչ գուզել գսել, բայց ունալեն անդրադարձա, որ կարելի ես սխալ միտքս հայտնեցի այդ անձին, և արդյոք հարցում նորեն, եթե քո առջև ընկամ, և ես եմ, եղբայր քուրիկ, պետք է աջիս, թուն գրնաս ինձ ասել, բադվելի արդյոք թեր պետք է աջիմը, կամ թուն ինձ եթե հարցնես, եթե դուք ինձ հարցնես, բադվելի պետք է աջիս, կարելի դու կրնաք հարցնել, բայց հավանաբար կարելի այդ համարձակությունը չեք ունենար, որ ես կրնամ ձեզ հարցնել, բայց եթե դուք ինձ հարցնեիք, բադվելի պետք է աջիս, իմ պատասխանս ինչ պիտի լար, միցեմ այո, գիշեր ծորեկվա երածս և աղոտքս, այն է որ ալավելի նոր ձևով, ալավելի ավելի մեծ ձևով, ալավելի փառավոր ձևով, Աստծո խոսքին միջոցով գուզեմ ճանչնալ իմ թագավորի մեծությունը, գուզեմ ճանչնալ ով է իմ թագավորս, մարդիկ կմտածեն, որ իմ թագավորս արդյոք այսօր դգարացած է, քրիստոնյայությունը դգացած է, հեռացած է մի անվգայություններ, եթե լսենք, և այս ժողովներուն մեջ գլսենք, գպաժնեցինք վգայությունները, որ գլսի բոլոր աշխարհին մեջ, ինչ որ գպատահի, ինչպես այսօր գրնակ երևակայել Չինաստանի մեջ, գիրագի առավոտ Չինաստանի մեջ, ավելի հավատացյալներ կով-կովի գուքան դերը բաշտելու համար, քան թե բոլոր բնակչություն, որ գրնալ Եվրոպայի մեջ, եդեսեմ, կարելի չի լսեցիք, Չինաստանի մեջ գիրագի արդումը ավելի հավատացյալներ կով-կովի գուքան դերը բաշտելու համար, քան թե ինչ բնակչություն կա Եվրոպայի մեջ, ասե իմ դերս, դարիներ առաջ Չինաստան վարակույր կար, չէին կրնար մնա, ազատություն չի կար, մինչև այսօր Չինաստանի մեջ ալկիլված է, իբրև հավատացյալ հստակ ձևով կարոզել, մինչև այսօր Չինաստանը նի մեջ եկեղեցին, underground, քետնի ընդակն է, որ կհավաքվի, բայց իմ Աստվածս մեր բրգիչը կարող է անդեղ հրաշքներ ունել, հայտնություն ունել, և այդ կոմունիստներուն կյանքը փոխի, որ անոնք կրնան փոխվել, և իրենց կյանքը նվիրել Աստծո պարքին համար, ասե մեր թագավորը, ասե մեր թագավորը, որ գաբրի և կկործե ամեն զորության մեջ, բոլոր աշխարհին, եզերքին վրան, լա Աֆրիկայի մեջ, լա ամեն դեղ, լա ուր որ գտարնան, մեր բրգիչը գշարնագե կործել, լա մեր մեջը գշարնագե կործել, այս է մեր թագավորը, այս է մեր բրգիչը, այս է այդ զորավոր հզոր թագավորը, իշխանը, այդ իշխանը մեզությունը, որ Եսայա մարգարեն դեսավ իրեն պարկին մեջը, և գիտեք ինչ է հետաքրությունը, և գուզեմ վերջացնել այս կե, Եսայա մարգարեն ինչ որ գսեր Հիսուսեն մոտ 500 տարի առաջ է, վերի վերավ, 500-450 տարի Հիսուսի ծնութեն առաջ էր, ինչ որ
Գարտած մեզի Ժիրայր եղբայրը հայդունչան կիրքին մեջ Պատմոս գղզիին վրան է որ Հովանես Արաքյալը այդ հայդնություն ունեցավ Եվանի եղավ Հիսուսեն մոտ 90 տարի վերջ 80-90 տարի վերջ Հիսուսեն վերջը Եվ հոնդեղ հայդնություն մներ աշխարի վերջավորությամբ մասին բայց 500 տարի անցած է եւ այդ 500 տարիներուն մեջը Երգինքին մեջ ռեշտագները գշարնագեն գոր Աստծո կահին արչև գշարնագեն գոր հրճագել Սուրպես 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 Դեր Աստված Սուրպես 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 Դեր Աստված Երգինքին մեջ ինչ երգ մենք պիտի երգենք Հավիդյան Հավիդենից Սուրպես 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 Դեր Աստված Ինչպես կգրնանք հազարներ տարի ընթացքին մեջ մի ան մեկ երկ երկել շարնագել մեզարել Տերոջ անունը ասելով Սուրպես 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 Դեր Աստված մի ան մեկ ադեն կգրնանք կնել երբ այդ Աստվածը կտեսնենք որ եւ իրեն փառքը կտեսնենք որ եւ ամեն անգամ որ գսենք կարծես թե չենք կգրնար որ չի գրցանք փասադրել Որչապ սուրբ է եւ նորեն գուզենք որ երդ կրտնել գուզենք նորեն երդ կրտնել ադեն գբադահի որ դիգինս համով ճաշ մը գնե գսեմ դիգին շատ համով է ճաշը քիչ մը վերջ նորեն գսեմ շատ համով է ճաշը գսեն նորեն քիչ առաջ սիր որ շատ համով է ապայց գսեմ գշարնագեք որ համով լալ նորեն անորամար գսեմ որ շատ համով է եւ վերջանան գսեմ շնորհակալ եմ այսօր ճաշը շատ համով է գսեն ցանսրացա հասկացա որ համով է բայց որչապ որ համը գշարնագես կոր առնել գուզես կոր շարնագես շատ համով է շատ համով է շատ կախծրե Որչապ Հիսուսին համը կշարնագենք առնել, այնադեն գուզենք պարապանել, գուզենք worship խումբին ասել, «Վար մի իջնակ, վերը մնացեք, մեր Տերը համով է, գուզենք պարավորել իրեն, գուզենք մեզարել իրեն անունը, գուզենք պաշտամունք տալ իրեն, գուզենք նորոգվել մեր երկեցողության մեջ, մեր նվակին մեջը, գուզենք փառք տալ իրեն, քանի որ կշարնագենք որ համով մնալ, երեք համով էր, այսօր ավելի համով է, եւ վաղ գիտենք, որ ավելի համով պիտի լա մեր աչքերում Կերուն արչև, ինչու համար կանոն նոր հայտնություն ուզենք ստանալ, ով է մեր Տերը, ով է մեր Փրկիչը, որ իրեն կբաշտենք գոր, որ իրեն յետևենք երթանք գոր։ Եսայա մարգարեին մեջ, իսկիսպը ժողովուրդը ադեսիլքը չուներ, քանի որ ժողովուրդը սպահված էր եւ հստակ ծևով կրված էր, իրեն կմտածեին դունի վրա դուն ավելցնել, արդի վրա արդ ավելցնել, իրենց էներջին գտնեին իրենց անձնական կյանքի վրա, իրենց անձնական պետքերուն վրան։ Եսայա մարգարեն գրծավ դեսնել ալավելի հերուն, քան թե ինչ որ անոնք դեսան, ինչու համար, քանի որ Տերը իրեն արդեն հանեց, հողագործ էր ինք, Տերը իրեն արդեն հանեց, Եվ իրեն պերավ, իրեն ներգայության արջև, եվ թուլ դվավ, որ ամեն բան է անջատված լալով, թի դե դիրոջը պարկը։ Ինչ որ մեզի պիտի փոխե, այդ հանդիպումը, որ անձնական ցևով դու կգրնաս ունենալ դիրոջը հետ։ Վերջացնեմ այս վկայությունով, հաճախ ըսեր եմ այս վկայությունը, գիտեմ, որ ձեզ մեզամասությունը գիտեք այս վկայությունը։ Սանտ Անտուան եկեղեցին մեջ, աղոթեցինք անցերու համար եւ ոնդեղ քույր մը գար որ շատ պրոբլեմներ ուներ իրեն համար աղոթեցինք եւ երկրորդ կիրակի այդ քույրը ուրախ խանտավար տեսանք որ իդ եկեղեցի եկած է եւ եկավ ինձ ասավ պատվելի գուզեմ վկայություն տալ գրնամ եւ ուրախացա խորեցա որ մի վկայի աստված հրաշ կրերը հարցերը լուծերը ամուսինը փոխված է զավակները փոխվեր են իրեն առողջությունը փոխված է եւ այլն եւ այլն Եվ այս քույրը բեմը եկավ։ Եվ ասավ, «Եղբայր քույրիկ, գուզեմ ասել, որ Աստված շատ օրհնեց ինձ այս շաբաթ, անցյալ գիրակվա աղոթքը, որ ինձ համար եղավ, կյանքս փոխեց, գուզեմ նախ եւ առաջ ձեզ ասել, որ իմ դժվարություններես ոյևէ մեկը չէ փոխված, բայց ես փոխված եմ»։ Դժվարությունը չէ, բայց ես փոխված եմ։ Ինչու համար, քանի որ դերոջը հետ հանդիպում ունեցած եմ այս շաբաթ։ Ամենա զորավոր հրաշքներեն մեկն է, որ ես լսած եմ։ Թեպետ, երբ հիվանդներու համար պիտի աղոթեմ, այս
վկայությունը չեմ հիշեր շատադեն, քանի որ գուզենք տեսնել եւ գահավադամ որ դերը շատադեն եւ մեզամասության ադեն հիվանդները բժշկող աստվածն է եւ աստված մեր հարցերը լուծող աստվածն է, բայց մեր հարցերեն ալավելին գա մեր հանդիպումը եւ մեր աճումը մեր պերսոնալ յանքին մեջը մեր փառած դիրոջը հետ։ Եկեք ոտքի վրա աղոթքի մեջ գնանք մի քիչ ադեն։ Դեր Հիսուս, փառք ուզեմ տալ քեզի, փառք ուզեմ տալ քեզի խոսքի համար դեր, փառք ուզեմ տալ քեզի դեր, քանի որ ներկա Աստված մնես դեր, փառք ուզեմ տալ դեր, քանի որ ես ամենամարգարեն ալավելին ունինք դեր, ինք չեր քիդեր խաչին պատմությունը, ինք չեր քիդեր հրաշքներուդ պատմությունը, ինք չեր քիդեր Սուրբ Հոգիդ զորությունը դեր, Եվ մենք շնորհք ունենք դեսնելով, քիտնալով ալավելին, քան թե ինչ որ ինք կրնար քիտնալ, բայց դեր դուր որ ինչ որ քիտենք մեր ուղեղին մեջը, մեր քիտության մեջը, դեր դուր որ ադոր էքսպերիանսը ունենք, ադոր փորձառություն ունենք մեր հոգին մեջը դեր։ Սուրբ Հոգի Աստված, կխնդրեմ քեզ մեր որ Այցելես, այցելես մեր եկեղեցին։ Խնդրեմ Սուրբ Հոգի Աստված, որ թպչիս մեզի, խնդրենք, որ դեր քո շնորհքի մեջը, քո հոգիդ միջոցով դեր թպնաս ամեն մեկուս։ Խնդրենք դեր, որ խոսիս մեզի դեր։ Խնդրենք դեր, որ քո շնորհքի մեջը քաս եւ փոխես մեր հոգիները, մեր մտածագերբը, որ չլանք դեր Եսայի ժամանակի ժողովրդի նման դեր, բայց ըլլանք Եսայայի նման դեր, որ կարողություն ուներ հայտնություն ստանալ, կարողություն ուներ, որ իրեն շրտունքները դունգրնաս տպնալ, սրբացնես իրեն։ Փառք ուզեմ տալ դեր, կանոր ինչպես մի քանի գաթիլ ադմոխիրեն իրեն շրտունքը սրբացուց, դեր մի ան մեկ գաթիլ քո այրոնից զորություն են, կարող է ոչ թե միանին բոլոր մեղքերս, ոչ թե միան ամենուս բոլոր մեղքերը դեր, բայց ամեն հայության մեղքերը դունգրնաս սրբել դեր, դեր սրբե մեզ դեր, այցելե դեր սրբե մեզ, թբիր մեզի դեր, բերժը տուդմանդ անատուշման սելեստ ավեք շակեն անդխոնու, երգինք են թպչում մը դեր, ամեն մեկուս հետը դեր, թբիր դեր եւ փառավորվիր եւ օրդնե մեր յանքերը դեր, որ այս շաբաթ որ պիտի ապրենք, ապրենք քո հաղթությանդ մեջ դեր, ապրենք քո ներկայությանդ մեջ, ապրենք քո զորության մեջ դեր, գրնանք քեզ մեզարել եւ քեզ բաշտել դեր, գրնանք դեր նոր հայտնություն ունենալ ով ես դեր եւ ինչ կուզես ունել մեր յանքերուն մեջ դեր, առաջնորդե մեզ եւ փառավորվիր քո պարքի համար։ Դեր խնդրեմ, որ շնորհքը, ներկայությունը, զորությունը դանդաղացնա ամեն մեկ ընտանիքի վրա, որ եւ անհատի վրա, որ հոսենք հիմա, կուպարքի դամարլա, ամեն դեր Հիսուս։